Փետրվարի 22-ը հիշարժան օր դարձավ աշտարակցիների համար։ Առավոտից լեփլեցուն էր Սուրբ Մարիանե եկեղեցու բակն ու հարակից տարածքը։ Ամենատարբեր համայնքներից ուխտավորների բազմաթիվ խմբեր էին եկել աշտարակ, կիսելու տեղաբնակների ուրախությունն ու մասնակցելու եկեղեցու երկար սպասված վերաոցման արարողությանը։ Եկեղեցու արևելյան կողմի փոքրիկ Սուրբ Մարիանեն 13-րդ դարի է, 1905 թվականին Խրիմյան հայրիկի կաթողիկոսության շրջանում սկսվել է Կից եկեղեցու կառուցումը, սակայն այդպես էլ ավարտին չի հասել եւ մյուս բոլոր եկեղեցիների ճակատագիրը կրկնել վերածվել պահեստի։ Տարածված կարծիք է եղել, որ սա գավիթ է, բայց ի սկզբանե սա նախատեսված է եղել որպես եկեղեցի, որովհետեւ եթե ուշադիր նայենք, կտեսնենք, որ եկեղեցու հյուսիսային պատի մեջ, ինչպես բոլոր եկեղեցիներում է, գտնվում է Սուրբ Ավազանը, որը նույնպես 1905 թվականից է։ Սա մի փաստ է, որ ցույց է տալիս, որ սա ոչ թե գավիթ է եղել, այլ եկեղեցի է։ Եկեղեցու Սուրբ Խորան նոծվեց Գարեգին II-րդ ամենայն հայոց հայրապետի ձեռամբ։ Խորանի սյունները, մկրտության ավազանն ու եկեղեցու մնացյալ սյուններ նոծեցին Տեր Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանն ու Վազգեն Գևորգ Մկրտի ճապկար Հովնան եպիսկոպոսները։ Արարողությանը մեծ ուզմունքով հետևում էր բարերարը Գրիգոր Մովսիսյանը։ Թեմակալ առաջնորդի Մկրտիչ եպիսկոպոսի հետ երկար էր մտածել, ինչ ծրագիր ստանձնել և ի վերջո հանձն է առել այս եկեղեցու հիմնանորոգումն ու տարածքի բարեկարգման աշխատանքները։ Երկար կյանք ենք մաղթում մեր վեհապար հայրապետին, ով գաղակալության 20 տարիներին ծաղկեցրել է մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցին, ու ուրախ ենք, որ այսօր արժանացանք այսօրվան։ Տերն ասում է, եթե Տերը չկամենա, զուր են շինարարներ ջանքերը։ Փառք Տիրոջը, որ այսօր իրականություն եղավ, մենք ականատես նրանք։ Դեռևս 1905 թվականին կազմված նախագծով Սուրբ Խորանի համար նախատեսված վայրում է կառուցվել նոր խորանը։ Իսկ եկեղեցին սյունաշարով փոքրիկ Մարիանե եկեղեցու արևմտյան պատին է միանում։ Լուծումը պատահական չէր։ Մենք, որպեսզի չկորցնենք Սուրբ Մարիանե եկեղեցու արևմտյան պատը, մանավանդ որ այնտեղ կա որմնանկար ծածկված, որը առաջ Աստված առաջիկայում կբացվի, եւ դրա համար լուծումը եղավ այդպես։ Դրվեց պատից որոշակի հեռավորությամբ դեպի արևմուտք նորաուց Սուրբ Խորանը, որպեսզի չծածկենք Սուրբ Մարիանե եկեղեցու, փոքրիկ Մարիանե եկեղեցու արևմտյան պատը։ Օթման արարողության ավարտին վեհապար հայրապետը սրբանկար նվիրեց եկեղեցուն, ապա ներկաներին հղեց իր պատգամը։ Գիտենք, որ աշտարակցիների ու շրջակա բնակավայրերի հայորդիների համար անչափ հարազատ ու սիրելի է միջնադարյան այս գողտրիկ եկեղեցին, ասաց նորին սրբությունը։ Այս տաճարի հնաբույր քարերը նվիրական են դարձել դարեր շարունակ այստեղ սպասավորած եկեղեցականների սրտաբուխ աղոթքներով, հոգեպարար քարոզներով, ծունկի իջած ուխտավոր բազմության համբույրների ջերմությամբ։ Սիրելիներ, այսօր մխիթարությամբ ենք լցված, որ անսպար է հայ հավատացյալի խնամքն ու հոգացությունը մեր հայրերի կառուցած սրբավայրերի հանդեպ։ Հայրապետի սորթորն է ձեզ, որորդնյալ այս կամարների ներքո մշտահունչ պահեք աղոթքը և վերանորոգեք ձեր հոգիների տաճարը, ձեր զավակներին սնեք ու դաստիրակեք աստվածսիրության, եկեղեցանվիրումի, հայրենասիրության զգացումներով ու գիտակցությամբ, ապրեք հոգևոր կյանքով, հավատքը զորացնելով, ընթանալով փրկության տերոնաշնոր ճանապարհով, պահպանելով հավատարմությունն ու որդիական նվիրումը հանդեպ առաքելական մեր Սուրբ եկեղեցին, թող Սուրբ Մարիանե կույսի բարեխոսությամբ Տեր օրհնի ձեզ ու ձեր Քրիստոսասեր ընտանիքները, պահպանելով աստվածային իր սիրո ու առատ օրհնությունների մեջ։ Նորին սրբությունն իր սերն ու գնահատանքը բերեց եկեղեցու բարերարին Գրիգոր Մովսիսյանին ու տիկնոջը, մարզային ու քաղաքային իշխանություններին Արագածոտնի թեմի առաքելությանն աջակցելու համար և բոլոր հավատացյալներին։ Բարերարին տեսնում ենք արդեն խորանին, շապի քաքած։ Իր օրինակելի ընթացքի, եկեղեցանվեր ու բարի գործերի համար
Վեհապար հայրապետը նրան մեր եկեղեցու Սուրբ Գրիգոր Լուսավորիչ պատվո բարձրագույն շքանշան շնորհեց։ Գրիգոր Մովսիսյանն է ստանձնել նաև Արցախի թեմի Մեխակավան համայնքի եկեղեցու կառուցումը, ընդգրկված է թեմական խորհրդի կազմում, հովանավորում է նաև Սուրբ Էջմիածնի և Արագածոտնի թեմի կողմից իրականացվող հոգևոր գրականության հրատարակությունները։ Հավատացյալներն ու բոլոր հյուրերը ուրախ էին ու շնորհակալ, որ առիթ ունեցան ոչ միայն Օծման կարգին ու շքանշանի հանձնման արարողությանը մասնակցել, այլև Սուրբ Պատարագին, իսկ պատարագը Հայոց Կաթողիկոսի հանդիսապետությամբ մատուցեց Տեր Թովմա Վարդապետ Խաչատրյանը։ Ամեն կիրակի մենք այդ խնդիրը ունենում ենք, էլի մարդկանց տեղավորվելու, մի մասը մնում է դրսում, սպասում է հերթափոխով, են մտնում եկեղեցի, ու բոլորիս համար շատ մեծ առիթ էր սա, շատ ոգևորիչ, շատ ցանկալի առիթ, որը վերջապես այսօր իրականություն դարձավ, և մենք տեսնում ենք վերահոծված մեր եկեղեցին, արդեն մեծացած, և մեր ամբողջ համայնքը կարող է արդեն մասնակցել պատարակների։ Բաց պատարակ մենակ վաղն ալինելու, հաղորդության պատարակ վաղը այլևս չլինելու, ու շատ կարևոր այսօր եղավ հաղորդությունով պատարակ, ու շատ մարդիկ կարողացան հաղորդվել միջև, ովքեր չէին ասրել, միջև մեծ պահքը։ Տոնական տրամադրությունը շարունակվեց մի ամբողջ օր։ Ներկաները վայելում էին ոչ միայն ուրախ երգն ու պարը, այլև հիանում տարածքի ձևավորմամբ ցուցադրված աշխատանքները, ձեռագործ իրերն ու նկարները։ Աշտարակի Սուրբ Մարիաննե սոցիալական կենտրոնի սաներիններ։ Մերի Հովսեփյան, Վրամխան Ամիրյան, Վարդգես Մանուկյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական Կյանք։